Ողջույն, ես նոր վլոգ եմ սկսում մեր սենյակից և ինչու եմ ցույց տալի, քանի որ շուտով փոփոխություն է լինելու այստեղ, հառաշփոթի համար կներեք, ասեմ ինչ պետք է հիմա համնվի, որ կարողանանք տեղափոխություն անել, ահա։ Թե ինչպիսին կլինի արդեն տեղափոխությունից հետո ցույց կտամ հիմա։ Նայեք, թե որ ինչ մենք կներեք նորից թափթվածության համար, հիմա ամբողջ թափթված է լինելու, դրա համար չեմ ուղում, այսպիսին է հիմա ամբողջ սենյակը, և հիմա պետք է տեղափոխություն անենք։ Որոշել եմ կարտոֆիլ և հավի միս բառարանում պատրաստել, և այստեղ սոուս եմ պատրաստել, ուրեմն այստեղ կա հավի միս, կարտոֆիլ և խալապենյո չիլի, և սոուսը պատրաստել եմ ուրեմն թթվասեր, մի քիչ ձետ, համեմունքներ, կարմիր սև բիբար, սխտորի փոշի, մի քիչ հավի, այդ նոր համեմունք, փոշի տարբերակով, աղ, և այստեղ սունկ ունեմ, հիմա այս բոլորը իրար հետ դնելու եմ սկուտեղ, հա, երևի, ուղակ, ինձ ասեք, հա, ինչ անշնակում, ոնց է հայեր են, և պատրաստելու եմ գազօջախի մեջ, հիմա թողում եմ, որ մարինացվեն, միջև վառարանը տաքանամ, և տեղավորել եմ, և հիմա պետք է գազօջախ դնեմ, համեղ է լինելու, ուսով եմ։ Միջև կլինի կարտոֆիլը, ինձ սենց մի հատ արգելված ուտելիք եմ թույլ տվել, գիտեք մեկ է երբ եմ գերել նման, եկել եմ, որ գնացել էինք լողավազան լակալդերա, ամի ժամանակ եմ նման ուտելիք գերել, ինչքան է անցել, ամիսներ է անցել, մեկ-մեկ կարելի է, բանավանի որ սոված ես, բետոն մի անգնում սալսայա լցրել, ահա ես վերջացել է, սենսել վիրե կոմպրեր, մորացանք ես որա գնենք, դեղ, ուտկես ուղակի հենց նենց կուտեմ, որդեն եվվել է, ինչ համեղ է, շատ համեղ է երևում, հիմա փորձենք, իհես իհարկե չիլի չեմ ուտի, բետոն կուտի, կասի համեղ է, թե չեմ, դուք էլ կարող եք պատրաստել, և կիսվել ձեր կարծիքով, իմ բաժինը, սունկ, ավելի շատ եմ դրել, մի հատ կարտոֆի և հավ, իսկ պետայի բաժինը, չիլի, լինում է և որ չիլին կծու չէ լինում, բայց ես չեմ ուզում, ոնց են ասում, ռիսկովաց ռուսերեն, տեսնեմ համեղ է ստացվել, թե ոչ, շատ համեղ է եղել, դուք էլ պատրաստեք անպայման, պատրաստեք, հիմա ես թթու էլ եմ հանելու, թթվով ուտենք ավելի համով կլինի, և այսպես բարի խոժակ, և ահա մեր փոփոխությունը, երեկ ենք բրցել, ու այս փոփոխության պատճառով չեմ կարողացել վլոգս աշապատվա ավարտել, մի քիչ ուշ է լինելու, բայց ուսում եմ, որ ինձ կներեք, լավ, ուրեմն ինչ է փոխվել, ինչպես ես մեկ անկողնու դիրքն է փոխվել, այստեղ տեղափոխվել է սաղակյան գյունային հատվածով, սա նույն տեղն է մնացել, այստեղ այս ձևով է դրվել, այսինքն անգողնու փոխարեն, հա, կոսմետիկաներս այստեղ եմ դրել, այստեղ մի քանի խառամառը բաներ ունեինք, իմ կոսմետիկաներն են, սանրեր և այլ են,
ممکن یه شور بامباک بان ها از بس اولی هر مره استخ اموزین از پادرسته چیز بان نکخواد نوین تغوما و که مش کغمیت هش یه وستخ یه سیم بزنس نرنم کخه شطاب چیزم نرکایت نلیو تسی حالا واکی تسکو Եվ կոսմետիկաներս այստեղ էր, պայուսակներս եմ դրել, եվ այստեղ սենց այսպիսի սարքել ենք, որ ծածկված լինի ներքևի շորերը, եվ ամուսին ես որոշել այսպես սենց վոպոխություն անի, իստեմ է լավ է ստացվել, սել իմ նկարած նկարն է, ավելի սենց տարածքը մեծացել է, կարելի ասել, ու ավելի ազատ տեղքը ու այս դրանտակից միշտ պչմ էր հոսանք, հիմա մենք պակել ենք լուսամուտները այդ տոպրակով և չի պչմ այդքան, ճիշտ է մեր գլխի հատվածը լուսամուտի տակա, բայց չի պչմ, այստեղ իմ աստված աշունչնը, իսպաներեն, սա իսպաներենը, սա իմ որագիրնը, եվ այստեղ անգլերեն աստվածաշունչը, հին անգլերենով աստվածաշունչը, եվ սանք, սանցով ես նշումներ եմ անում, հայելին այն մյուս հատվածում էր, հա, սենց մյուս հատվածում էր, և քանի որ այս դարակը այսպես է դրվել, տեղափոխվել է, այսօր ուղակի այս իմ դարակը կհավաքեմ, որ երեք շատ ուշ վերջացրեցինք, չկարողացա հավաքել, վերջացնել այս դարակի դասավորատությունը, այսօր կհավաքեմ, ողջույն բոլորին, այսօր մեր մոտ չորեքշաբթի է, և այսօր շատ ուրախ օր է համար, ուրախ օրերից մեկը, որ միշտ նշում ենք ես ամուսինս, այսօրը երկու տարի առաջ մենք զոգսավորվել ենք Հայաստանում, իմ հայրենի հողում, և այսօր առավոտ դիան ամուսինս անակնկալ արեց, կեղեցիկ ծաղկը պնջով, ուղակի իմ օրը ասպես լուսավորվեց, և այսօր պոստ եմ դրել իմ ուրախությունից, պոստ եմ դրել Facebook-ում, Instagram-ում, և այնքան շատ շնորհավորանք ներկան, և ես ենքան ուրախ եմ, շատ շնորհակալ եմ ձեզ, ամեկի հատ-հատ գրկում եմ, ձեր ջերմ խոսքերի համար, ձեր օրհնության համար, ձեր բարեմաղթանքների համար, շատ-շատ սիրում եմ ձեզ բոլորիդ և շատ-շատ շնորհակալ եմ, այսպես և ուրեմն ասեմ, սպիտակ վարդեր, դրանք իմ ամենասիրելի ծաղիկներն են, իմ ամուսինը գիտի, որ ես շատ եմ սիրում ու ամեն առիթի և որ նվիրում է անպայման սպիտակ վարդեր է նվիրում, մյուս ծաղիկներն էլ եմ սիրում, իրանք հրաշք են, բայց սպիտակ ծաղիկները յուրահատուկ սենց տեղ ունեն իմ կյանքում, իրանք միշտ ուղեկիցեն ինձ եղել, չի գիտեմ, պեսի փոքրիկ ծաղկ է պունչ, բայց ես ուղակի ուրախության բլծվեցի, եթե նույնիսկ մի հատիկ լիներ, ես անպայման նույնը կզգայի, կարևոր չէ ծաղիքների քանակը, ծաղկ է պնջի չապսը, կարևորը, որ սրտանց է արվում, նույնիսկ եթե ծաղկ է պնջալ չլինել, ես իմ ամուսնում հոգատարությունը, հարգանքը սերը իմ համար դա շատ մեծ նվեր է, ու ես աստծուն շատ շնորհակալ եմ, որ նա կա իմ կյանքում, ու ամեն հարցով ինձ ապավենը, ամեն հարցով ինձ օգնականը, ու ինքը ուղղակի աստծու կողմից նվեր է ինձ, այսքանը, և ես պատրաստվում եմ, ուրեմն ինչ-որ մի հատ խմորեղ եմ թխեմ, սակայն մտածում եմ, որ քանի որ մեր գազը բալոնովա, ինքը սահմանափակ է,
Մտածում եմ հնարավոր է, որ ես կսեմ ու կիսատ մնամ։ Քանի որ այս ամիս ահագին օգտագործել ենք ու մտածում եմ, որ փաստի առաջ կանգնեմ, չգիտեմ։ Բայց երևի կսկսեմ, եթե չստացվի, կտանեմ, կտեղափոխեմ դեկորես տուն, թեկուզ շարունակությունը։ Իրականում չգիտեմ ինչ անեմ, բայց շատ եմ ուզում ինչ-որ խմորեղեն թխել, ինչ-որ բիսկվիտային խմորեղեն թխել ու տեսնեմ ինչ եմ պատրաստում ուտելու, որ նշենք ես մամասին ես մեր օրը։ Այսօր ուղղակի ոգևորվել եմ, այսօր մի քանի լավ բան էր կատարվել իմ հետ այս մեր օրը, սինց երջանիկ եմ ուզում, ուղղակի հենց լույսով շրջապատված, օրհնված կարելի ասել։ Եվ այսօր ընկերուհիս ինձ գրում է, որ ընկերուհիս ուզում է այս նվերներ ուղարկի, և ես իր կոշիկներն էի հավանել, ասացի, որ ինձ սիրուն կոշիկները, ես էլ եմ ուզում, ու ինքը որոշել է իր կոշիկները ինձ նվեր ուղարկի, ես ասացի, որ գումարը կուղարկեմ, բայց նա չընդունեց, ասաց, որ չէ, ոչ մի դեպքում։ Եվ այն օրը զանգել եմ, ասում եմ վարս ջան, պրիվետ, պաչիկներ, քեզ շատ կարոտել եմ, ասում եմ վարս, կոշիկների փոխարեն ես հայկական աստվածաշունչ եմ ուզում, ավելի լավ է դու իմ համար հայկական աստվածաշունչ ուղարկի, այդ գումարը մի ծախսի հենց նեն, քանի որ իմ աստվածաշունչը իսպաներեն է, ճիշտ հասկանում եմ, բայց կուզենամ հայկականն էլ ունենամ, ավելի լավ կհասկանամ։ Եվ պարզում է, որ հիմա այսօր ինքը ինձ ասեց, որ արդեն պատվիրել է իմ աստվածաշունչը, և շուտով ինձ կհասնի, հուսով եմ միջև տարվա վերջ ինձ կհասնի, դա մեկ նորություն, որ շատ-շատ ուրախացա, շատ շնորհակալ եմ իրան, ինքը այն ընկերներից է, միշտ իմ կողքին է, Փառք Աստծո, ես տենց ընկերներ ունեմ իմ կյանքում, և ինքը այն ազնվորությունն է, միջոցով ես ծանոթացել եմ ամուսնուս հետ, իրականում շատ-շատ շնորհակալ եմ Աստծուն, որ համ ճանաչեցի Վարսենին, համ ճանաչեցի Տաթևին, հետո Տաթևի հետ ծանոթացա, հետո իհարկե իրանց միջոցով ծանոթացա Բետոյի հետ։ Ու մեկ էլ մի բան էլ, ճիշտ է, դա հելունագործության հետ կապված է, բայց ասեմ, որ այն Ամերիկայից, որ իմ տիկնիկը պատվիրել էին, մի քիչ խնդիրներ առաջացավ, հետ եկավ, ինչ-որ հարցեր կար բանի հասցեի հետ կապված, հետ եկավ ու միհատել ենք ուղարկել, արդեն հասել է, հուսով եմ այսօր Աննան արդեն կվերցնի ու ինձ խաբար կանի, որ վերցրել է, երեք գնացել են, թակել են դուռը, տունը չեն եղել, թուղթ են թողել ու հուսով եմ, որ շուտ կգնա կվերցնեն, հետ չի գա, դերասված արդեն այդ խառավիճակներից անհանգստանում եմ, այսօր տենց դրական օր էր, իրոքից դրական է, աստվածա տենց է շարունակվում, կարողանամ խմորեղենս թխել, շատ խոսեցի, և այսօր տենց ավելի տրամադրություն սպարարոստացավ, քանի որ Քրիստինե Հալաջանի տեսանյութն էի նայում, և ուղղակի տենց լուսավորվեց, ավելի լուսավորվեց իմ օրը, այսպես, լավ, ուրեմն ես գնամ տեսնեմ ինչ եմ անում, խմորեղեն թխում եմ, թե չէ, և հետո, եթե կարևոր բան լինի, այսօրվա մեջ անպայման կկիսվեմ ձեզ հետ առայժմ։ Ես որոշեցի պատրաստել, ստեղ մի փոքր կեղտացվել է, բայց ոչինչ, քունջուտ եմ ավելացրել, և բոված քունջուտի սերմեր ու չի էի սերմեր, սովորական բիսկվիտային խմոր եմ սարքել, կարելի ասել պանքեիքի խմորն եմ սարքել ու մի քիչ ինքը ջրիկ,
հիմա վարարյանը տակացել է, դնելու եմ վարարանում, ու սպասեմ միջև, որ թխվի։ Եվ նայեք ինչ համեղ տեսք ունի իմ բիսկվիտը, ստեղ եմ տեղափոխելու, և հիմա փորձենք, անպայման կկիսվեմ, գնացել ենք պողպողակ ենք վերցրել, պաստա, և խմորեղենի հետ կուտենք, և այստեղ թեյ ունեմ, իմ թեյը, հեսա մի քիչ տաքացնեմ, հովացել է արդեն, և անպայման կկիսվեմ, ինչպես է եղել, առաջի անգամն եմ բիսկվիտ թխում, այս վարարանի մեջ տեսնեմ ինչպես է ստացվել։ Եվ ահա նայք, մի քիչ լավ չէի կտրել, ինքը կպել էր թավայից, եթե կարելի այդպես անվանել, ձեթը լավ չէի կսել, հիմա տեքորս ու տեքորս կինն էլ է գալի ու միասին նշելու ենք, հիմա հարցնեմ, տե գուստապան, համովա, հավանել ավետոն, խմորեղենը, լավ, ուրեմն մենք կնշենք արդեն, կզրուցենք, իսկ դուք շարունակեք նայել վիդեոկը առայժմ։ Նորից ես իմ ծաղիկների հետ, և ես, հայել ինք եղտոտ չէ, ուղակի հետքեր են մնացատ, այսինքն չի մաքրվում։ Եվ նայեք այստեղ միակը թորոմել է, չգիտեմ ինչի, հենց դրեցի երեկ ջրի մեջ, մի անգամից թորոմեց, ինձ ասեք ավ է մասնագետ, ինձ ասեք թե ինչու, այսպես եղավ, և իրանք մի անգամից բացվեցին, մայրիկս ասմա, որ երևի շուտվա ծաղիքներ են եղել ու որ դրել եմ ջրի մեջ բացվել են։ Գեղացիկ են շատ չէ, գեղացիկ, հենց անուրջ խոտ ունեն, իմ կոսմետիկաները տեղափոխված, և այս ծաղիկների ջուրն էի փոխում, մի քիչ թարմացնում ծայրերից, կտրում էի այդ բոչերը, և ինչ-որ մի բան հիշեցի իմ կյանքից, հուսով եմ հետաքրքիր կլինի, հիմա կպատմեմ։ Ողջույն, ես մեկ անգամ, այսօր ուրեմն հիշել եմ, որ մենք մեր տանը, մեր գյուղում, ինչքան հիշում եմ, մենք առաջին ենք գյուղում, որ կամ էլ այնտեղ ինչ-որ մեկն էլ կար գյուղում, որ ծաղիկ ենք վաճառում, ու դրանք մեխակ ծաղիկներ էին, շատ շուտ ես դպրոցական էի, դա 2000 թվականներին, հա, 2000 տենց, ուրեմն ես ավարտել եմ իմ դպրոց 2004 թվականին, և միջև դա վաճառում ենք ծաղիկներ, այը իմ վերջի զանգին էլ ես հիշում եմ, որ ծաղիկներ ենք վաճառում, ու ունենց հետաքրքիր էր, միակ ծաղիկը մեխակներ, մեխակներն էին տարբեր գույների ու մարդիկ այնքան մեծ երջանկության գնում էին, ու կարմիր, սպիտակ, տարբեր սպիտակ և վարդագույն մեխակներ, մայրիկս փաթեթավորում էր, մայրիկիս հետ մի հատ կին էլ էր մեր գյուղից վաճառում էր ծաղիկները, իրանք էին երկուսով բիզնես էին անում, ու շատ հավես էր, ու մեր տունն էր դպրոցին շատ մոտ է, 2 րոպեի ճամփա է, եթե ոչ 1 րոպեի, երևում է, կպած է դպրոցն ու տունը, իհարկե ես պետք է սկսեմ ու աղմուկը դինի, ու շատ ժամանակ ուրիշ ծաղիկներ էլ էին եվորբերում, դրանք թանգանոց ծաղիկներն էին, ուրեմն կալան էր թանգանոց, իսկ ու վարդ էր, հետաքրքիր էր շատ, ու ես էլ մայրիկիս մեկ-մեկ օգնում էր, որպեսի այդ ծաղիկների ջուրը փոխեն, ծայրերից մի քիչ կտրվի, որ շուտ չթորում են ծաղիկները, ու տենց մեր ամբողջ տունեց մեխակների հոտ էր ընկել, ու ես իմ մանկության հետ հիշողությունները դրանց հետ մեխակների հոտի հետակապած,
Ու հետո էլ հիմա մարդիկ մեխակներ տանում են միայն գերեզմաններ, հուշահամալիրներ գնելու, իսկ այն ժամանակ իրար էին նվիրում ծաղիկներ, այդ մեխակները։ Իրենք իրականում շատ գեղեցիկ ծաղիկներ են ու իմոտ շատ սենց լավ հուշեր են արթնացնում։ Ներքևում գրեք, արդյոք ունեք դուք հիշողություններ մեխակների հետ կապված, ձեզ նվիրել են։ Ինձ օրինակ ասենք նվիրել են վերջի զանգին, իմ բարեկամները նվիրել էին մեխակներ նաև։ Շատ հետաքրքիր էր։ Իրականում կարոտում եմ այդ օրերը։ Եվ իսկ այսօր որոշել եմ, չգիտեի ինչ ուտեմ, որոշել եմ սուրճ խմեմ և երեկվա մնացած խմորեղեն ունենք, դա կուտեմ։ Շատ հավանեցին խմորեղեն ենք, իրականում ինչ-որ կարելի ասել պանկեյքի խմորներ, ու շատ լավ էլ եղավ, ու շատ շուտ էլ եղավ, մտածում էի չի թխվի բան, ասեմ, որ երեկ դեկորս եմ խնդրել, որ գա այստեղի վառարանը միացնի, քանի որ իրանց տունն է եղել այս վառարանը, իրանք որ գնել են նորը, սա բարձրացրել են այստեղ վերև, և հիմա ես եմ օգտագործում, չէ որ ես իմը կունենամ, իմ տունը կունենամ։ Չնայած ասեմ, որ ինքը շատ լավն է, ուղղակի պետք է թխել, անընդհատ օգտագործել, որ իր այդ ձևերը իմանաս, ասել մամաս լեզուն հասկանաս։ Ու հա, ուզում է ասել, որ ուրեմն տեք հրսա միշտ թխել խմորեղեններ, ինքը շատ ասիրում խմորեղեն թխել, ինչ-որ ուտելիքներ պատրաստել, ու ինձ էր ասում, ես մեր այս ջերմաստիճանի տակ կդնես, եթե ուզում ես կրակ լինի, արի ես բանը հանենք, մի խոսքով ինքն էր ինձ ուղություններ տալիս, և շատ հետաքրքիր էր կողքից նայել լսել, ու իրականում իր խորհուրդները օգնեցին, որ խմորեղենը լավ թխվի ու վերևի հատվածն էլ կարմրի։ Ինքը գազի մեջ ունի ստենց պաշտպանիչ հատված, շերտ ունի, ես միշտ հանում էի, որպեսի լավ տաքանար, բայց ինքը ասես դա մի հանի, որ ամբողջությամբ տաքություն տա, ոչ թե մի անգամի սենց կրակը բարձանա, այլ ընդհանուր գազաճախի մեջը տաքանա, և իրականում նորմալ թխվեց ու նույնիսկ կարմր էր սենց երեսները։ Եվ երեք շատ լավ նշեցինք, սրուցեցինք, բաներ հիշեցինք, ինչպես ենք մենք ամուսնացել, քանի տարի անցել, իրանք էլ իրանց հիշեցին, մի խոսքով այդպիսի տարբեր խոսակցություններ հավես անցավ, և շատ շնորհակալ եմ Աստծուն, որ կարողացանք այսպես նշել։ Ես մտածում եմ, ուղղակի ես ու իմ ամուսինը կնստենք, սուրճ կխմենք, և վերջ այդքանը, բայց իմ կեսրարն էլ էր մեր հետ, և մեծ դեկորը իր կինը, իմ դեկոր կինը ասեց, որ այսօր մազերս կներկի, տեսնենք կստացվի թե չէ, այսօր դասել ունեմ աշակերտիս հետ online տարբերակով, իսպաներեն եմ սովորացնում, այդքանը պետք է հասցնեմ, իսկ իմ ամուսինը գնացել է Իրապատո այսօր, այնտեղ իր գործերի հետ կապված, ուրեմն ինքը և որ այստեղ գործ չի ունենում, գնում այդ քաղաք ու նոր բաները, նույն նոր գույներ է սովորում, նոր գույների խառնուրդ և այլ սովորումը, այնտեղ լավ մասնակետներ կան, և պետք է ինչ-որ մի բան պատրաստեմ ուտելու, երևի ինչ-որ բանջարեղեններ կտապակեմ։ Ողջույն, մեքսիկական ուտելիք եմ պատրաստում և ցանկացա կիսվել ձեզ հետ, մոտավոր ինչ-որ նման բաներ պատրաստել եմ, բայց կոնկրետ այսպիսի բաղադրտում առաջ անգամ եմ պատրաստելու, ուրեմն այստեղ մեզ անհրաժեշտ է այս բանջարեղենը, ես այս բանջարեղենը շատ եմ ցույց տվել իմ վլոգներում, դդմազգի բանջարեղեն է, և այստեղ չայոտ էին անվանում, ինքը մի տեսակ կոշտ պինդ է, ինչպես կարտոֆիլը,
բայց դդմիկի համունի։ Եվ այստեղ հենց երեք հատ ունեմ։ Եթե ձեր երկրում չկա այսպիսի բանջարեղեն, կարող եք պատրաստել դդմիկներով։ Ահա այստեղ մի փոքր կտոր դդմիկ ունեմ, վնասված, որոշեցի սա էլ օգտագործել։ Եվ բիբար եմ օգտագործելու, բիբարը պարտադիր չէ, պարտադիրը այս բանջարեղենն է, չայոտ է կոչվում այստեղ, ինչպես նշեցի, սող, լոլիկ և անպայման կարակ, կարակով ենք պատրաստելու, որ իր համը լինի այնպես ինչպիսին, որ պետք է լինի։ Եվ այստեղ ունեմ համեմունք, նոր հավի բուլյոն ասված, հա, այդ փոշին, նորի փոշին, այսպեսի համեմունք ունեմ, սա էլ եմ օգտագործելու, ինչպես նշել եմ իմ վլոգներում, մեքսիկացիները շատ են սիրում օգտագործել այս համեմունքը իրանց ճաշատեսակների մեջ։ Եվ հիմա ինչ ենք անելու, պետք է կտրատենք մանր չայոտեն, սոխի հետ տապակենք կարակով, հետո այն մնացածը ավելացնենք և ավելացնելու ենք փոշին։ Աղ չենք ավելացնելու, քանի որ ինքը շատ աղի է, այսպես, եկեք սկսենք։ Բանել եմ ուզում ավելացնել, այս բանջարեղենը այսպեսի ինքը հեղուկ ունի, որ կպչում է ձեռքերից, կպչուն է ինքը շատ, ու շատ ժամանակ ձեռքից չի պոկվում։ Եվ կլպել եմ, ուզում է ձեզ ցույց տալ այդ կպչուն հատվածները, նայք այստեղ սենց իրանից հեղուկա սենց դուրս գալի, ու եվ որ իրան սենց կպչում են, իմ ձեռքերի վրա սենց, նայք, եղևը դավ չեմ մաքրել, ոչինչ, քանի որ իրակ եղևը շատ օգտակար է, ինչպես որ բոլոր բանջարեղենների եղևը, հիմա պետք է կտրատել։ Այսպիսի մեջուկ ունի ինքը, ու պետք է հանել կորիզը, այս հատվածը, ու նման է տանձի։ Եվ որ իմ վլոգներից մեկում շատ շուտ, որ թթու էի դնում, այն միջալուս թթու են դնում սա, և կտրատում էի մանր հատվածների, մի քանի հոգի մտածել է, որ տանձ եմ թթու դնում, տանձի թթու է, բայց իրականում սա այդպիսի դդմիկներ են համեղ և օգտակար։ Ձերքիս վիճակը այդ բանջարեղենից է եղել, միջև սա անցնում է, երևի մի երկոր տևում է, շատ ճղայնացնող բանջարեղենը, կամաց-կամաց պոկում եմ ես շերտը։ Բանջարեղենը արդեն պատրաստ է, և ես մակարոն եմ պատրաստում, ու սպասում եմ բետոին, դեռ չի եկել, մի քիչ անհանգստանում եմ, ճիշտ ասել է, մի քիչ ուշա հասնելու, ուշա տուն գալու, բայց իրականում անհանգստանում եմ, քանի որ այստեղ Մեքսիկան է, վտանգավոր է այստեղ մի քիչ, բայց հուսով եմ, որ շուտով կհասնի, և իր հետ կընտրենք։ Վերջապես բետոն եկավ, հիմա ընտրում ենք, և այսպիսի տեսարան, շատ համեղ է ստացվի, ես առաջի անգամ եմ փորձում բանջարեղենները կարակով, համեմունքներով, ես ավելացրել եմ ուրիշ համեմունքներ ևս, կարմիր և սև բիբար, սխտորի փոշի, այպես, աղ չեմ լցրել, քանի որ ինքը այդ նորի փոշին աղի է, և այսպես, դե գուստա՞, ասմա սիրի, հավանել եմ, համովա, ոկե, դա այսքանը պետոն իմ համար պիցայով բերել, ինչ մեծ կտորը, սալսա են տալի,
Chimichurri salsaya gochum shot gtsuya. Esa. Eta nasets vor chutem shot gtsuya. Yev sens tomatner en talis ketchup. Ha, ketchup. Chat hamova. ¿Cómo se llama? Pepperoni, sí, pepperoni. Սա Իրապուատոյից բերել եմ համար, շատ համեղ են պատրաստում այդ վայրում, մի անգամ, եվ որ գնացել էինք իրար հետ, գերել եմ, դրա համար գիտեմ, շատ համեղ է, ես իմ պիցան ուտեմ, պետոն պատրաստած բանջարեղենքը, դա է ուտում, բայց պետոն էլ գերել, Իրապուատոյում գերել եմ պիցա. Ողջույն, դեկորսկինն է արդեն այստեղ և պետք է մազերս ներկեն։ Ես երեք հատ ներկեի գնել սրանից և մտածում եմ երկուսը կօգտագործեմ, բայց փորձում եմ, որ ոչ, երեքն էլ օգտագործել եմ, քանի որ նայեք ինչ փոքրիկ է։ Ու այս նյութն էլ շատ քիչ է, չգիտեմ երևում ա՞ց, չէ, բայց շատ քիչ է ներկեի հատվածում։ Ու ստիպված պետք է երեքն էլ օգտագործել, նայք գիծը երևում է ներքևի հատվածում։ Հիմա պետք է գունեթափեմ այս ծայրերը, քանի որ լրիվ ուրիշ երանգա լինելու, որ միատոն մոտավոր լինի։ Իրականում ինքը շատ մուգ երանգա, ու ես այդպես էլ ուզում եմ, որ իմ բնական մազերի գույն լինի։ Իմ մազերը սև չի, այլ մի քիչ հենց մուգ շականակը գույնը, շատ սևին խփող, դրա համար հենց այս մուգն եմ վերցրել, հենց այս այն վերցրել, գարնիեր, դա ուրեմն երևի արդեն վերջում ցույց կտամ, թե ինչ ա եղել։ Եվ տադան, մեկ, մուգ գույնը ստացվել, վերջապես ավարտեցին, մի քիչ կտրել եմ, թարմացրել եմ, ավելի շատ դեկորի սկինը և այսպիսի գույն է ստացել, մազերս շատ սիրուն է աղա, իմ դուրը գալիսը, իմ դուրը գալիսը համարյա իմ բնական մազերի երանգ է ստացվել, հենց հիմա էլ դուրս ենք ուզում գանք, ավետիր ես համուսին դուրս գանք, ասնեմ ամուսինս պատրաստը, թե ոչ։
Zabulgeren genäht. Direkt hier mein Motor hin. Was ist? Mein Kartoffeln. Tapakum. Oder man hat es in Knälen geschaut, da kann der Tag da kann. Und ein Tag, mit der Weiß, da hat es die Hanelle, mit hat Kind, ihr das Gute gehört. Wenn es anderen hat, es kommen, kommen wir rum, ich höre doch, wo wir uns nicht mehr verzinnen. So, am Buch, die hat es die Hanelle, da hat es die Hanelle, nur genannt, wo es sie wird. Oh, hens ist genau das Hetto Beretin North, ein Stock, Stock hat es. Und ich meine, naja, mehr, wo Poschmannel ist, wo ich das Verzin mehr bolorieren. Raki, ich hab da hast du das Aran. Estoy contando de la señora. Betanela, im Head Hammer sein. Oh, es ist der Kachzer. Kachzer hat was. Eis gemolder nicht. Kachzer. Ich kitsch warte, es ist mein Warat. Da mal ein Wertzel. Aha, es Uleman. Haben wir geschaut, du Kotschfumme. Harse Kotschfum. Weiter nehmen ich Hamas Noritis Havanas Homoren Negner. Er hat Biskuit, Cupcake, Poncha, Jev Eis Hasse. Hammer, schaut Tete Winke Homoren. Hier ist ein kleines Biss. Was kann er? Hier bin ich ein genaues Schukaitz. Tarchin. Mit Tarachosi haben wir einen Tarchin. Er hat Avocado. Als haben wir Miriam kennengelernt, das war die Match. Logik. Kartoffel. Ich bin besonders. Pfeffer. Jere Kuini. Basar. Ich habe Erfahrung. Das schmeckt nicht. Ich denke nicht. Herz. Es kann nicht genell. Hier, wie ich gehört habe, ist mir Kitzam genell. Hier, wie das Selek im Blog nehmen, kann ich besser vorzeigen. Hier, als ich gehört habe, ist es immer besser. Ich habe mich auf die Kurve gegeben. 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 Ich habe Kanela, Spanieren, Tarchin. Das sind Pässe. Hier ist auch der Motor. Was kann ich? Hier ist kein Wert. Ich kann über Bettke genannt haben, weil wir auch ein Zink vor genannt RF3-Gentron. Ich habe mich nicht mehr genannt. Ich habe die RF3-Gentron und die Technik genannt. Ich habe mich nicht Ich habe mich hier gerade als Vlog. Ich habe mich hier gerade gestartet. Ich habe mich hier gerade gestartet. Ich habe mich hier gerade
Այնտեղի բուֆետ չինական, հա, ոնց որ չինական բուֆետ, բայց այդ առևտրի կենտրոնը գտնվում է հենց այդ նույն վայրում։ Եվ ես անպայման կփորձեմ նկարել, տեսնենք կստացվի թե ոչ։ Եվ այսքանով վերջ, ասեմ ձեզ տեսություն, լավ մնացեք, շնորհակալ դնեք լայք, բաժանորդագրվել ալիքին և սեղմե զանգակի կոճակը, որպեսզի տեղյակ լինեք նոր տեսանյութերի մասին իմ ալիքում, իսկ մենք կհանդիպենք, adios.